Ինչպես ընդունված է ասել, ամբողջ կյանքը միջամբրուկում, իսկ ավելի կոնկրետ, իսկապես ձմեռային մի քանի հագուստով, որեր առաջ զոհված ամուսնու նկարներով ու շքանշաններով, եւ 4 երեխաների ապագան փրկելու միակ ցանկությամբ երիտասարդ կինը ճամփա ընկավ դեպի Հայաստան։ Ամսի 22-ին ամուսնուս սուղարկավորեցին Գիշի գյուղում, 25-ին, այսինքն 24-ին ասացին, որ պետք է 25-ին առավոտը լքենք մեր տարածքները։ Իդեալական ընտանիք էինք ու մեկ ժամվա մեջ փակել եմ դուռը, բանան վերցրել, դուրս եկել։ Մի գուցե հույսով, որ պետք է նորից բացեմ իմ տան դուռը, մի գուցե հուշ։ Ալան, պապան, Արիան, Գարիկը, մաման։ Լուսանկարը, որ տան կրտսերի ձեռքում է, վերջիններից է, որտեղ ընտանիքը երջանիկ է, խաղաղ ու լուսավոր դեմքեր են։ Իսկ հետո արդեն կյանքի ժամանակագրությունը անդառնալիորեն փոխվեց։ Ամուսինները Գիշի գյուղում էին ծնվել, ընտանիք կազմել, զավակներ ունեցել, հետո որպես բազմազավակ զինվորականի ընտանիք բնակարան ստացել, կինը մանկավարժ, ամուսինը զինվորական, տան զավակները մեծ երազանքներով։ Ամեն ինչ ունեինք ու երանելի կյանք ենք ապրում, պատմում է Վիկտորիան։ Դա եղել է 2020 թվականի սեպտեմբերի 24-ին։ Սեպտեմբերի 24-ին փոքր աղջկաս ծննդյան օրը մենք մտանք տուն նավասելի բան ու 25-ին իրան ճամփեցի դիրքեր, ինչպես միշտ մեր ամուսնական կյանքի 17 տարիներից կեսից առավելը ինքը պոստերում ա եղել։ Հպարտ եմ, որ նման ամուսին եմ ունեցել, նման հայր ունեն իմ երեխաները։ Ամեն հարցի պատասխանելիս Վիկտորիան ամուսնուն է հիշում, ինչու, որովհետև կյանքի ամեն փուլը, ամբողջ կյանքը ապրել, մեծ ու փոքր բոլոր խնդիրները հաղթարել էին միասին։ Բայց սա այն պատերազմն էր, որ առաջին անգամ նրանք հաղթել չհաջողեցին։ Սևակ Գրիգորյանը իր մարտական դիրքի կոհակ կոչվող սրբավայրում վիրավորվել էր 2020 թվականի պատերազմին, առաջին անգամ փրկվել էր ու դրանից 3 տարի անց նույն այդ դիրքում, ասես նախախնամության կամոք, դիպուկահարի գնդակից մահացու վիրավորվել։ Իրանք էլ 6 հոգով 6-7 կռիվ տվեցին 500-ի, 600-ի դեմ ու դե այդ պոստից երկու հոգի կենթանի իջան։ Դիպկարի հարվածից գլխի երկողմանի հրած են այն վիրավորումով, բաց հրած են այն վիրավորումով։ Հարևանս միշտ որ գալիս էր, ասում էդ ինչ ես էդ քան խոսում Սևակի հետ, ամեն վարկյան ես իր այդ կապում ու ինքը ինձ ուղությունը, ես մեկնարա, ես մեկը սենց հարա։ Իսկ ինչը կարող էր ավելի վատ լինել, Վիկտորիան պատասխան չի գտնում։ Հիմա թեև խնդիրներն ու դժվարությունները շատ են, սակայն Վիկտորիայի համար դրանց հաղթահարումից առավել կարևորը ամուսնու դին Երևան բերելն է։ Մենակ մտածում եմ ամուսնուս Արտաշիրի մամաս, հանկարծ չպարծեն գրետման։ Շղթայական դժվարություններն ու ողբերգությունները կնոջն իհարկե թևաթափ են արել, բայց մայրական բնազդն ասում է, ապրել ու պայքարել է պետք զավակների երազանքների համար։ Մեծ տղան ու աղջիկը երազում են բժիշկ դառնալ, լավ են սովորում, Ալան դեռ չի հարմարվում այս նոր կյանքին։ Դե ամեն ինչ կորցրած, տուն, տեղ, հայրենիք, շատ դժվար է հարմարվելը ու ամեն ինչ, չգիտեմ, շատ դժվար է հենց համակերպելը։ Մենք ծանոթ չենք այս կյանքին, այս ձևերին, չգիտեմ, այնտեղ ամեն ինչ ուրիշ է, շատ հասարակ, ամեն ինչը չափավոր ու մեզ տենց էր դուր գալիս։ Մեկ սենյականոց այս բնակարանում հարմարվել ու ապրում են, Արցախի լուսավոր տունը ամեն օր կարոտում։ Գնում էիր սենյակումդ փակվում, դասերիդ էիր սովորում, ստեղ նույն հնարավորությունները, նույն այդ ամեն ինչը չկա, այնտեղ ամեն ինչ ներքո եկա, չեմ կարող բացատրեմ։ Եվ ցավոք կրկին վերադարձանք նույն խնդրին։ Հայր ու հայրենիք կորցրած հերթական ընտանիքն է, որ օրվա ապրուստը վաստակելու մասին պետք է մտածի ամեն պահ ու երբեք չկորցնի զգոնությունը։ Շրջափակման օրերին խնայած գումարը սպառվում է ու անչափահաս 4 երեխաների հետ Վիկտորիան հայտնվում է բազմաթիվ սոցիալական խնդիրների առաջ։ Գերազանց ապրուստից միանգամից նորից 0, 0-ը չի մինուս։
Այնպես է, որ 4 ամիս ենք այստեղ, բայց առաջ նայել չեմ կարող ոչ մի կերպ, չեմ ստացվում, ոչ թե չեմ ուզում։ Տեղահանումից հետո հաստատվեցին Երևանում վարձակալած այս տանը, որի դուռը դեռ ոչ ոք չի թակել։ Թշնամու կրակոցից զոհված ամուսնուն կարգավիճակ չեն տվել, ինչն ընտանիքին որևէ աջակցությունից օգտվելու հնարավորություն կընձեռեր։ Մինչ օրս սևորվա համար հետ գցած գումարն է ծախսել տան կինը, խնայողաբար վաղվա մասին մտածելով։ Բայց ամեն խնայողության պես սա էլ կամաց-կամաց սպառվում է, նեղորվա հարցը թողնելով օդում կախված։ Երկու ծայրահեղ տարբեր իրականություններ։ Երջանիկ ու երանելի ընտանեկան օրերից հետո միայնակ մորը երեխաների համար ամեն ինչ անելու ձգտումն է մնացել։ Ասում է, այս փուլն է դժվար, երբ իրականությունը գուցե դեռ մերժման է արժանանում, բայց սա էլ կհաղթահարի ու հանուն ամուսնու, որը պարտվել չէր սիրում, կփորձի դիմակայել ճակատագրի նետած մարտահրավերներին։ Տիգրան Նույգուրղինյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։